Սիրելի հայրենակիցներ, սիրելի քույրեր և եղբայրներ, ամբողջ հայ մարդը ամբողջ աշխարհին ցույց տվել, որ ինքը տեր է իր իրավունքներին, ինքը պատրաստ է պայքարելու իր երկրում ապրելու իրավունքի համար, ինքը տեր է Արցախին, ինքը տեր է իր անժամանցելի իրավունքներին։ Այո, այսօր հայ ժողովրդի համար պատմական օր է։ Այսօր դու, սիրելի քաղաքացիներ, սկսեցիք զարթնել լաու, և դա աշխատեց։ Այսօրվանից լաու զարթնում է, այսօրվանից մենք պետք է բացենք նոր արշալույս։ Սիրելի հայրենակիցներ, ի՞նչ առաջ ճանապարհին ես մի նամակ ստացա, ուզում եմ կիսել ձեր հետ։ Արցախից մի պատանի, տեսնող էր ձեր ուղարկելից, ասում էր հետևյալը. Մեզ մենակ շով են, ես տակնու վրա եղա, ես իմ ընկերները հանդանում եմ այդ դու բոլորս միասի Արցախի այդ պատանում և մեր բոլոր արցախցիներին։ Ոստանանք այս սուրբ և խորհրդանշական վայրում, որ մենք իրենց մենակ չենք դողել։ Եկեք այսօր, այս վայրում, ծերասպանության զոհերի հուշարձանի մոտ, բոլորս, մենք մտքում երկտեն, յուրաքանչյուրս մեզ Ոստանանք, որ տերենք մեր հայրենիքին, տերենք մեր իրավունքներին և պատրաստ ենք մարտնչել դրա համար։ Եկեք բոլորս միասին այս սուրբ վայրը առաջ, իր Աստծո առաջ, մեր նահատակների առաջ և մեր ժողովրդի առաջ, միմյանց խոստանանք և շարունակենք այս սրբազան պայքարը։ Այս պահից յուրաքանչյուրը իր սրտու, իր մեջքու կրի այս խաչը, քանի որ սա սրբազան պայքարը։ Դեպի առաջ, դեպի հաղթանակ այս ջահերը, դու բոլորս միասին պիտի կերտենք նոր աշխարհ։